Մի շատ կարճ հատված ուղակի ընթերցենք, մի փոքր միասին մտորենք ու բաժանվենք իրարից, սիրելիներ։ Կարդալու ենք հին ուխտից, երից գիրք, 5-րդ գլուխ, առաջինից մինչև 9-րդ տները։ Օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Այնուհետև Մովսեսն ու Ահարոնը մտան Փարավոնի մոտ ու ասացին նրան. «Այսպես է ասում Տերը, Իսրայելի Աստվածը. Արձակիր իմ ժողովրդին, որ ինձ համար տոն անեն անապատում»։ Եվ Փարավոնն ասաց. «Ով է նա, որի ձայնը անսալով արձակեմ Իսրայելի որդիներին»։ «Ես չեմ ճանաչում Տիրոջը և Իսրայելին չեմ արձակի»։ Նրան ասացին. «Եբրայեցիների Աստվածը մեզ կանչել է իր մոտ. Առ դեպի անապատ 3 օրվա ճանապարհ ունենք գնալու, որպեսզի զոհ մատուցենք Տիրոջը, մեր Աստծուն, այլապես մեզ մահ կամ սպանություն կարող է պատահել»։ Եգիպտացիների արքան նրանց ասաց. «Ինչու եք դուք, Մովսես և Ահարոն, ժողովրդին կտրում իրենց գործից, ամեն մեկը ձեր գործին գնացեք»։ Եվ Փարավոնը ասաց. «Ահա երկրից մեզ խիստ բազմանում է այս ժողովուրդը, արդ նրանց գործից չկտրենք»։ Փարավոնը այդ օրը ժողովրդին, գործավարներին ու դպիրներին հրամայեց ասելով. «Այդ մարդկանց այլևս հարթ չտաք աղյուս շինելու համար, ինչպես որ 3 էր և նախանցյալ օրը, իրենք թող գնան և իրենց համար հարթ հավաքեն»։ Սակայն աղյուսների քանակ ինչպես որ միշտ կար, նույնքան պահանջեք նրանցից և մի պակասեցրեք, որովհետև պարապ են մնում և այդ պատճառով էլ աղաղակում ու ասում են. «Գնանք զոհ մատուցենք մեր Աստծուն»։ Թող այդ մարդկանց գործը ծանրանա, որպեսի դրանով զբաղվեն և ոչ թե դատարկ բանի մասին մտածեն, ամեն։ Այս կարճ հատվածը, սիրելիներ, Աստծո խոսքից, որ ընթերցեցինք, այն պահն է, որ Մովսեսին Աստված ուղարկում է հետ Իսրայելին գերությունից ազատելու համար։ Եվ տեսնում ենք այս անբարիշտ Փարավոնը, որ ասում է. «Տերը ով է, որ ես իրան ոչ լսել եմ, ոչ իրա ձայնը հոխորտում Աստծո վրա»։ Եվ ավելի է շատացնում չարիքը, առհավիրքը, տանջանքը Իսրայելի վրա։ Եվ տեսնում ենք ինչ էին ասում Մովսեսը. Մովսեսը եկել Աստծո պատգամներ փոխանցում։ Սիրելի քույրեր, եղբայրներ, այս աշխարի մեջ ամենամեծ գործը, ամենապատասխանատու գործը Աստծո ներկայության մեջ գնալ ու Տիրոջը պաշտելն է։ Երբ որ Աստված ամեն մեկի տանի է երկրից, երկնքում ոչ սպորտով ենք պարապելու, ոչ բիզնեսով ենք զբաղվելու, ոչ գործ ենք անելու, ոչ մի բան չի աշխատելու ընդեղ, մեկ բան՝ մեր Տիրոջը պաշտելը։ Եվ Տերը թող արժանացնի ամենքից, որ մենք այս Աստծու ներկայության մեջ գալը գնահատենք, սիրելիներ։ Մենք շատ հաճախ ասում ենք. «Ինչ կա, տեսեք Իսրայելը»։ Փարավոնը ասում է. «Շատացրեք իրանց գործը»։ Այսօր Սատանան ամեն մեկիս վրա բեռ է դնում, այս աշխարի բեռը, որ ես այս աշխարի զբաղմունք ունենամ ու չգամ Տիրոջ ներկայության մեջ, չվայելեմ Տիրոջ ներկայությունը»։ Այսօր Սատանան լավ գիտի, որ այստեղ 10 հոգի էլ հավաքվի, 3 հոգի էլ հավաքվի Հիսուսի անունով աղոթի, մեծ բերդեր են քանդվելու։ Բայց մեզ խանգարում է Սատանան, և մենք ընկած այս աշխարի դժվարությունների մեջ, հոգսերի մեջ, մեր մեջքը կրացրած այս աշխարի զբաղմունքներով ենք զբաղվում, մեկ օրը ի՞նչ է, մենք պաշտանմունքի չենք գալիս։ Աշխարը այնքան է լցվել մեր մեջ, աշխարը այնքան է իր բեռը դրել մեր վրա, որ մենք այսօր աշխարի գործայնութով զբաղվելով մենք ժամանակ չունենք Տիրոջ ներկայության մեջ կանգ պաշտենք։ Շատ կարևոր է Աստծուն վայելել պատարագի ժամանակ։ Շատ կարևոր է Աստծուն վայելել մեր ընտանիքների մեջ, ընտանիքով հավաքվելով, աղոթելով։ Շատ կարևոր է 2-3 հոգով, քույրերով, եղբայրներով հավաքվել, պաշտել Տիրոջը։ Եվ շատ կարևոր է այս պաշտանմունքի օրերը, որ Աստված դրել է մեր համար, մեզանից յուրաքանչյուրի համար։ Այսօր ամեն մեկս աշխարի մեջ տարբեր հոգս ունենք, բայց երբ որ գալիս ենք Տիրոջ ներկայության մեջ, Աստված, տեսեք մեր եղբորը որտեղից կտրել, բերել է մեզ քաջարերում, խոսում է Աստված ամենքիս հետ։ Եվ մենք պետք է Տիրոջը պատրաստ լինենք ընդառաջ գնալու։ Եվ այս Փարավոնը Մովսեսին ասում է. «Սրանք անբան ժողովուրդ են, չեն ուզում աշխատեն, մահանա ասում են գնանք Աստծուն պաշտենք»։
Եվ այսօր իմ սրտի համար էլ այնքան ցավալի է, որ քուր եղբայրներ ենք տեսնում, ինձ ասում են, «Էլի Լևոն եղբայր, գնում ես աղոթքի»։ Հա, այդ իմ գործը չի, այդ իմ կյանքն է, իմ ապրելակերպն է։ Լևոն եղբայր, ոնց էլի հավաքվում եք։ Այո, հավաքվում ենք։ Այսօր մենք ամեն ինչի ժամանակ ունենք, բայց Աստծո ներկայության մեջ գալու ժամանակ չունենք, որը շատ ցավալի է։ Այսօր նայում ենք, ինչքան մարդիկ աշխարհի ամեն հոգսով կզբաղվեն, բայց ամենամեծ ծառայությունը, որ Աստված կանչել է ամեն մեկիս, իր զավակը լինենք, աղ ու լույս լինենք, Քրիստոսի բուրմունքը լինենք, Քրիստոսի ավետարանը տարածենք, մենք այսօր դրա համար ժամանակ չունենք։ Մեղա Աստծո այս բանի համար։ Ես, սիրելի քույր երեխաներ, այս կարճ պատգամով կոչս եմ ուղում ձեզ, որ մենք իրոք եկեք արթնանանք, մենք հլե եկեք հիշենք, դժվարությունների մեջ մենք ինչ ձև էինք Աստծուն կպած, մենք ինչքան դժվարությունների ժամանակ զրկվում ենք Աստծո ներկայությունից, Փարավոնը ինչ է անում, ասում է, գնացեք, թե հարդը մենք էինք տալիս, հիմա այդ հարդն էլ թող իրանք հավաքեն։ Հոգսերը շատացրեք, որ չմտածեն հանգարց, մտքի պոչով չանցնի գնան Աստծուն պաշտելը։ Եվ ես իրոք ասում եմ, բոլոր են քուրեր եղբայրները, ովքեր Աստծո համար դնում են կյանքը, ովքեր նեղություն են կրում, ովքեր իրանց զրկանքի են ենթարկում, բայց չեն զրկում իրանց Աստծո ներկայությունից, հավատացնում եմ, այդ կյանքը քաղցրա, այդ լուծը թեթևա, և այդ նեղությունը մենք սիրով Քրիստոսով հաղթահարում ենք։ Դուք ինքներդ լավ գիտեք, մի քանի օր պատարակի չեք գնում, էլ չեք կարում գնաք, մի քանի օր աղոթքի չեք գալի, արդեն էլ չեք ուզում աղոթքի գնալ։ Ոչինչ, այսօր էլ սենց։ Մի քանի օր չենք կարդում, չենք աղոթում, ոչինչ, այսօր էլ չկարդանք, չաղոթենք։ Այս սենց Եգիպտոսը, Փարավոնը հոգսը մեզ շատացնում է։ Ու մենք մոռանում ենք, ով ենք, Աստված ինչի համար է մեզ կանչել, ուր է կանչել, ինչ է ուզում, որ մենք անենք։ Թող Տերը ամենքիս իրոք է սթափության ստապության կոչ թող լինի, որ մենք անկեղծ լինենք, և երբեք ու երբեք այս տերունի օրերը Աստված մեզ կանչել է, մենք գոնե այս օրերը իրան նվիրենք։ Եվ վերջացնեմ խոսքս վերջի կարճ վկայությամբ։ 15 թիվը որ եղավ, եղերն է, մի տարիքոտ պապի կար, 80 տարեկան, ինքն է վկայում, որ եկել էին, ասում է, թուրքերը բացում են եկեղեցու դուռը, սենց նայում են, տենում էին, մնացել է մի հատ քահանա, մի հատ էլ սարկավակ եկեղեցում ծառայող, սենց գլուխները շարժում էին, ասում են, այս հայերի Աստվածը երևի մեռել է։ Ինչ էր տեղի ունեցել։ Նույն բանը, աշխարհային զբաղմունք, հոգս, առևտուր, կերուխում, ուրախություն, բայց Աստված չկա դրա մեջ։ Ու այս սենց մենք հոգևոր բաների մեջ գնալով պակասեցին։ Թող Տերը օգնական լինի մեզ, զորացնի, սիրելիներ, որ մենք հասկանանք, որ եթե Աստված Իսրայելին գերությունից ասում է, եկեք, ինձ պաշտելը մեծ բան է, բայց իմ համար ինչքան կարևոր է այսօր իմ Տիրոջ ներկայությունից չզրկվելը, ամեն անգամ ժամադրվելով գնալ Տիրոջ առաջ ու իրան պաշտել, գովել ու մեծարել։ Թող Տերը մեզ այս Տիրոջ ներկայության մեջ գալու կարևորությունը, այս հասկացողությունը թող ամենքիս, թող Տերը օգնական լինի, որ հասկանանք, իր անվան ու փառքի համար, ամեն։